Տարոն Սիմոնյան Պարոն Մերզյան 4 տարի 8 ամիս 19 օր եւ 12 ժամ այս այն ժամանակն է որի ավարտից հետո Ադրբեջանի ղեկավարը կարող է այն տխրարչակ հայտարարության հիման վրա պահանջել ռուսական խաղապահուժերի դուրսբերում Արցախից Սա նաև այն ժամանակն է, որ մենք պետք է օգտագործենք, որ պատրաստ լինենք նման հավանական զարգացմանը։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, մեր օգտագործվող ժամանակահատվածը արդյոք մենք արդյունավետ տիրապետում ենք, օգտագործում ենք, թե ոչ։ Ես նայում եմ օրակարգը, 16 հարց է ընդգրկված այս օրակարգում, ուզում եմ գտնել այս հարցերից գետ մեկ հարցը, որը ադեկվատ է մեր առջև կանգնած մարտահրավերներին այս ժամանակային համատեքստում։ Որպես պատմաբան ինձնից լավ գիտեք ժամանակի գործոնը ինչ կարևոր է։ Ես ուզում եմ հասկանամ օրակարգը հաստատելուց ինչ տրամաբանությամբ ենք մենք առաջնորդվում եւ արդյոք համաչափ են այսօրվա մեր քննարկած հարցերը այն կոնկրետ մարտահրավերին, որ մեր առջև կանգնած է։ Պարոն Սիմոնյան, իսկապես այս դժվար ժամանակներում շատ մեծ մարտահրավերներ ունենք, որոնց պետք է ադեկվատ արձագանքենք, եւ դրանով զբաղվում են Հայաստանի Հանրապետության զանազան ինստիտուտներ։ Ձեր մատնանշած հարցը իսկապես ուղղել վերաբերելի գերատեսչությունների ղեկավարներին։ Այո, ազգային ժողովը զանազան գործընթացներում իր դերակատարումը եւս ունի, բայց բարեբախտաբար, թե դժբախտաբար, չգիտեմ, գնահատման հարց է, ազգային ժողովի այլ առօրյա պարտականությունները ոչ ոք չի անվավեր ճանաչել եւ չի էլ կարող, եւ մենք ունենք նաեւ բազմաթիվ այլ խնդիրներ մեր առջև կանգնած, մենք չենք կարող զբաղվել մեկ հարցով, միայն մեկ հարցով, մենք կարող ենք զբաղվել մեկ հարցով, երկու հարցով, երեք հարցով ըստ առաջնահերթությունների, բայց զուգահեռաբար նաև 4-րդ հարցով, 5-րդ հարցով, 26-րդ հարցով եւ այլն, սա մեր առաքելությունը եւ պարտավորությունը։ Պարոն Սիմոնյան, եթե արձագանքեք, ես էլ կշարունակեմ, որտեւ իմ միտքը կիսատ մնաց։ Պարոն Սիմոնյան, Պարոն Մերզյան, ես չեմ ասում միայն այդ մի հարցով զբաղվենք, ես ասում 16 հարց են գրկված օրակարգում, ոչ մի հարց կապ չունի այդ կոնկրետ մարտահրավերի հետ։ Եթե 16-ից գոնե մեկը ուղղակիորեն առնչվեր այդ մարտահրավերին, ես կարող եմ անգամ նախագծերի անուններ հնչեցնել, որոնք ազգային ժողովի պատգամավորները կարող են բերել, մենք չենք կարող բերել, կարող ենք իհարկե բերել, բայց դուք մերժելու եք, ինչպես մինչև այս կատարել եք մեր բերած նախագծերի 90%-ը, դրա համար բացարձակ իշխանություն ունեցող խմբակցությունը պետք է բերեր եւ օրակարգում ընդգրկեր զենքի մասին օրենքի հետ կապված հիմնախնդիրներ, բանակաշինության հետ կապված հիմնախնդիրներ, սահմանային հարցերի հետ կապված հիմնախնդիրներ, սրանք օրենսդրական կարգավորման առարկաներ են եւ մեր իրավասության տիրույթում, ազգային ժողովի տիրույթում են, կառավարության տիրույթում չեն, եւ մենք էլ որպես պարլամենտական երկրի պարլամենտ, խորհրդարան, առաջնահերթ խնդիր ունենք քաղաքականությունը օրենսդրական գոնե մենք մշակենք եւ չթողնենք կառավարության ուսերին։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, որ հնարավորություն ձեռեցիք, ես շարունակեմ ձեր հարցի իմ պատասխանը։ Ես ուզում եմ ասել, որ այնուամենայնիվ, եթե դուք ցանկություն ունենաք աշխատակազմ այդ հնարավորությունը կնձեռի, կան նախորդ քարորյաների տեսագրությունները, եւ վերջին շրջանում յուրաքանչյուր քարորյայից առաջ, երբ մենք այս գործընթացը անցնում ենք օրակարգի հաստատման,
դուք օրինակ եթե հիշողությունս չի դավաճանում ձեր գործընկերներ, ձեր խմբակցության այլ падգամավորներ յուրաքանչյուր անգամ հայտարարում եք, որ քննարկվող հարցեր adekvat չեն ստեղծված իրավիճակին առկա մարտահրավերներին եւ որևէ մեկը կարևոր չի եւ հետո հարցերի քննարկման ժամանակ հերթականության հերթական քննարկումների ժամանակ ըստ հերթականության մենք տեսնում ենք ձեր падգամավորների շատ ակտիվ ներգրավվածություն, ինչը շատ լավ է եւ ողջունել եւ տեսնում ենք, որ կարող ենք խոսքեր մեջ բերել անգամ, դուք կարող եք նայել, որ ձեր падգամավորներից որևէ մեկը ասում է, որ այո, շատ կարևոր հարց է եւ այս հարցը պիտի այսպես լինի, ոչ թե այսպես եւ այլն եւ այլն։ Գիտեք, կարևորն ու անկարևոր համապատասխանն ու անհամապատասխանը այնուամենայնիվ հարաբերական հասկացություններ են։ Գնահատման հարցը, չգիտեմ, պարոն Սիմոնյան։ Հովանես Հովանես։ Առաջին հարցը, Վճռաբեկ դատարանի նախագահի ընտրության հարց ունենք։ Որևէ մեկը կարող է ինձ ասել, որ սա անկարևոր է եւ կամ պետության բնականոն գործունեության շարունակության համար դրական ազդեցություն չունի կամ պարտադիր չի, որ ընտրենք առանց այդ էլ ուշացրենք եւ այլն եւ այլն, համեցեք։ Անդրանիկ Քոչարյան, հարցերն ավարտ։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։